Բարև ձեզ։ Ինչ անենք, սկսենք։ Սկսեցինք։ Մենք շատ լավ գիտենք ատլախներին, հայլախներին, մյուսներին, ինչպես ասած մենք չգիտենք լավ չատլախներին, որ այդքան վիրավորական բան չի, որովհետև չատլախ դա ասացին նշանակում է ճակա, ցնդած էլի, բայց դուք չգիտեք թե ինչ քանակի չատլախներ են ապրում, էլի, որ կոպի չհնչի, ես դրանց կանվանեմ ճատլախ, էլի, որովհետև ասացի ճատլախ է, այդպես ճատլախ, հիմա դուք չգիտեք թե ինչքան ճատլախ, հիմա այստեղ կողքից մի քանի հարկ ներքևից ձեր են լսվում, գիտեք ինչ են ճատլախները, ճատլախները տելևիզոր են լսում։ Արդ հասկանում է տելևիզորը նայելու համար է այս բոզի թուլեկը ճատլախները առավոտից երկու միացում են պատից մխած իրանց հիմար TV-ին ու դες տան մեջ մարեն գալիս ու լսում են էլի դենց բոզի թուլեկը չեն հասկանում որ դա 5 հատ ներքև 5 հատ վերքև դա երաժշտություն չի դա ворրի բան է արդ ասենց են զզվելի բան է այդ դա նշանակում է ճատլախ որովհետև ինքը չի հասկանում որ ինքը ապրում է միտեղ որտեղ ուրիշ մարդիկ են ապրում արա ինքն իր համար է ճատլախը ճատլախը դի աղմուկ բարձացնի, ջմբծնի, գմբծնի, այն ճատլախ վարորդը, գիտեք որն է ճատլախ վարորդը, այդ այն չի է, որ դες մուղամա միացնում բան, դա հին բան արա, ճատլախ վարորդը այն բոզի վաստակնա, որ այն բանը չի անջատում, այն հիմար են, այն վատ քաձի ձենը, սպիրիզի կամերա եսի մի սպիրիզի, այ բոզի թուլա, այդ մարդը նստել է քո ավտոն, որ տեղ գնա ճատլախ, ինքը չի նստել որ լսի, սպիրիզի կամերա, այ բոզի թղա այդ ճատլախությունը ինքը չի հասկանում, այնքան պուպոյ է, այնքան բռի է, այնքան չոբան է, որ չի հասկանում, այդ իր հանած ձենը ուրիշները լսում, ուրիշի համար հաճելի չի այ բոզի տղա։ Ձեր լսած ձայները, ձեր ասելով նկատի ունեմ այդ ճատլախներին, ձեր լսած ձայները ուրիշը չի ուզում լսի, այն ձեր մորը քուրքը։ Ամեն տեղ սրան կեղտոտ շուխուր են գցում։ Մարզասրահի հանդերձանում, որ մարդը պիտի դուրը բացի այդ բաները դնի փակի։ Բացում է գմբ, գմբ, բոզի տղարա, քեզ այդ ձենը որ դու հանում ես, ու դա քեզ երևի кайֆ է տալիս գանդոն։ Բա կողքի մարդը այնտեղ կանգնած արել, ինչի ես գմբծնում։ Չեմ ուզում կրկնվեմ ու այն իրանց մորը կունած ու քունող բոզի թուլեկի մասին չեմ խոսում, այն որ նիվեկով 06-ով են Կակոտ ավտոներով այդ բաները, արա դրանք մենակ մուղամ չէ, որ դրանք ինչ-որ ռեպել են լսում։ Այ այդ բոզի թուլեկին տեսնելուց կամ ավելի շուտ լսելուց, ես ձեզ խորհուրդ կտամ ինչ ասեք։ Սենց մի հատ նայեք ու ասեք, այդ հոգին մեր կոպիկ բոզի մասնակ։ Դե լավ կլնի, որ ինքը խպվի, ծխվի ու սենց լպտնի, անդան կարար։ Ուրեմն ինչով են աչքին գնում ճատլախներ, արա ճատլախը հիմար մարդ է, այնքան հիմար մարդ, ինչքան օրվա մեջ կարելի է տեսնել, ես նկատի չունեմ սոցցանցերը, դա լրիվ ապուշ է, ես նկատի ունեմ արա ասենց մարդու հետ խոսում ես, մեկ էլ մի հատ այնենց հին բան կասի, արա մի հատ այնենց բան կասի, որ ասենք դեպք որ եղել է 2005 թվին, ինքը ինչ-որ դրա հետ կապված կարա, ինքը ասի որ Քոչարյանի վաղտ ինչ-որ բան սենց է, արա այ սենց բոզի տղա ճատլախներ, արա ինչ նախկիններ, այ բոզի վաստակներ, արա մի անգամ էլ եմ ասում, ձեր աչքի առաջ այսքան դժբախտություն ա եղել, ձեր մորը այսքան բան ա եղել, արա երկիրը կեսը չկա արդեն, Արցախը հանձնվել ա բոզի ծնունդներ։ Ես դիմում եմ այդպես բանած, ու դուք հիմա մինչև հիմա կանգնել եք, ասում եք նախկիններս հալանը բանը, ես չեմ կրկնվում, արա ես տասել եմ, գիտեմ որ ասել եմ այն ժամանակ, բայց ես մինչև հիմա զարմանում եմ, ինչքան պետք է մարդը բոզացին լինի, ինչքան պետք է կեղտացին լինի, ինչ սերական, ինչ քուրտություն սինք առաջացած լինի, որ ես իր աչքի առաջ այսքան բան լինի, ու ինքը կանգնի է սրվահորով, ինչ-որ մի հատ հին բան ասի էլի, որ ինչ-որ մի ժամանակ այս բանի Սերժի ժամանակ կամ Լևոնի ժամանակ այս էին անում, էին անում, մորները մարա, ճատլախ կապիկներ, ճատլախ կապիկներ, հոգեքումներ, ձեր հոգին ակումած, ձեր հոգին ես են գրկում գրել եմ, հունել եմ են բոզի տղեքը, են բոզի տղեքը, որոնք 2000-ականների կեսերից արդեն ասում էին, որ դες թալանել են, թալանել։ Արա այ բոզի թուլա, որ քեզ ասում էին, որ քեզ թալանել են, դրանք ընդդիմություն կոչվածներ են ժամանակ։ Բայց այդ մտկովը չեր ասում, հարցնես։ Ինչ են ասում ինձ ես, արա։ Արա իրանք ուզում են, որ ես լավ լինեմ, իրանք ինձ մասին էին մտածում։ Արա չես մտածել դու։ Չես մտածել, որ հավատաց է գնացել ես իրանց հետ, պարկել ես ասֆալտներին, պայքարել ես, գնացել ես դմդմփ ու ես արել մորակում, ու ես դժբախտությունը բերել ես ես երկրի վրա, ուրիշների կյանքն ես խլել,
Սրանք այս ճատլախները, եթե տեսակներով նայենք, դուք զիրում եք, չէ՞, այնտեղ հայ տեսակ, բան տեսակ, պայքարով տեսակ ասել եմ։ Եթե դենց նայենք շների տեսակներով դինես, ուրիշ չես կարա, ենք դվարնյաշկա է։ Դվարնյաշկա արա, բակապահշում։ Ասենք, եթե մյուս շների հարաբերությամբ կամ հարաբերակցությամբ սրանք դիլնեին 20%, ասենք 20% բակապահշում, մի 20% ոչխարապահշում, մի 30% որսորդական, բա արա սրանք 85% են, ասենք այս երկրում երևի թե իմ հաշվարկներով, դե գիտես այդ բաներով, այդ KGB-ի բանի այդ բաներով, հաշվարկներով, իմ երևի թե կա մոտավորապես 679,000 բակապահշում, արա բակապահշում, հասկանում ես, դվարնյաշկա, խոսում ես հետը ու ուզում ալի մասնագիտությամբ, արա մենք էլ նենց մի հատ ցածր բան կասի, արա նենց մի հատ տականքություն կասի, որ թվում է թե հեսա թից բանա, բայց ինքը տականք է, ինքը բակապահ շունա, ինքը մտածում է իր մասին, ինքը մտածում է իր կոպեկի մասին, արա բայց մի հատ էլ կրկնվեմ էլի, նժդե ջոկել էր, որ այս բակապաշուները շատ են, տականք ասելով նա նկատի ունի, այս ցածր խավին, այս կեղտոտ խավին, այս անգրագետ բնտի, այս զզվանքներին, որ ուղերների մեջ չզտված ձեթա լցած, արա այս սովետական ձեթերը կա, վրեն փոշի այս կեղտոտ ձեց, ոչ թափանցիկ, այդ ուղերների մեջ այս բոսի թուլեկի, արա, բայց հիմա ամենակարևորն ասեմ, լավ, ասենք սրանք ճատլախները շատ են, սենց են, անգրագետ են, բրի են, բայց այս երկրում ապրում են նաև բանիմաց մարդիկ, ասինքն միջին տես հնարավորությունների տես մարդիկ հանգիստ ապրում են, ուզում են մի բան իմանան, ու ինչից իմանան, ու ինչից իմանան, հիմնականում իրանք օրվա լուրերի հետ, այս ամբողջ քաղաքական, այս խառնաշփոթի հետ, իրանք իմանան լուրերից, բլոգերներից, քաղաքական գործիչներից, ներողություն արտահայտությանս համար, մյուսներից, որոնք արա այս քաղաքական գործիչները, այս բլոգերները ավելի ապուշ են, քան միջին վիճակագրական ճատլախը, ատլախը կամ հայլախը, արա մենք խոսենք այդ դրանց մեծվածության մասին, արա սրանք ծախում մսեր են, ասենք դուք տեսել եք մեջները կան արևմտամետներ, իբր թե, ու ռուսամետներ, այդ ոչ իբր թե, հիմա ասեմ ինչի, այդ արևմտամետ գանդուններին դուք տեսել եք, չէ՞, տարբեր տարիքների ջահել, բան մի հատ բիձակած են, քաջալ, բոզի տղա բիձա, արա բոզի տղա բիձա, արա այտենց լիքը, արա ասենց ինչ որ միշտ խոսում են արևմուտ կլավ, ամերիկան, հեսա եվրոպան, բան մեզ օգնել, դուք գիտեք, որ դրանք բոլորը անխտիր, անխտիր փող են ստանում, իրանք արևմտամետ չեն, իրանք ոչ մի բանի չեն հավատում, իրանք կծված են որևէ կազմակերպության, ամերիկյան կլինի, եվրոպական կլինի, կարա տեղական լինի, ուն փող են ստանում, այդ փողը ստանում են տասնամյակով, մենակ խոսալու համար, իրանցից չեն էլ պահանջում, որ տենց խոսի, ինքնա տենց բանանում, որ մյուս ամիս էլ ստանա, չկա, ուշադիր լսեք, Հայաստանի Հանրապետությունում այսօրվա օրով չկա որևէ արևմտամետ գործիչ, որը այդ իր խոսքերի համար փող չստանա, նրա ասած ամեն բառը երևի 30-40 ցենտ արժի, այս սենց բոզի տղեկը, գիտեք ինչ նա հայտարակությունը, որ սրանցից ոչ մեկը չի հասկանում, արա որ վնաս ա տալիս ես ժողովրդին, արա բա դու կոչվում ես քաղաքական գործիչ, դու պիտի նենց հանես, որ ես մարդկանց համար լավ լինի, մի բան հասկանալ, բոզի տղա, դու քող ես տանում տուն ու քո քաքոտ ընտանիքին ես կերակրում, ու դրա համար դու դրած ամբողջ մի հատ ազգի առաջ սուտ ես խոսում, մորդ քունի թուրքը, բոզի վաստակ, արա դու քեզնից ինչ արևմտամետ, քեզնից ինչ քաղաքական գործիչ, քակ, անցանք այն մյուսներին, ռուսամետ բոզի թուլեքին, հա մինչև խոսել եմ այդ ստատուս քաշած ջինը խմեմ, ջինը ոչ ալկոհոլային, տատուսը գետնախնձորից ա քաշել, հա ինչն ա շատ գետնախնձորը, այս բնակչության 90%-ը գետնախնձորը, հա ես շատ եմ կասկածում ու չեմ հավատում, թե այս ռուսամետ կոչված քաղաքական գործիչները, գլուխները, իրանք գլուխ են, ինչ որ տեղից փող են ստանում, դժվար, իրանք ինչ որ այսօրվա օրով դա հավանական չի, ուղղակի իրանք գիտեք ինչ են, արա իրանք քոթուկ են, իրանք հին են, արա իրանք այնքան հին են, որ չեն ջոգում, որ ասենք լավ, ապե դու պաշտպանում ես Ռուսաստանի շահերը, կամ ասում ես հայերը պետքա Ռուսաստանի հետ այսօր պետք է հարաբերություններ ունենան Իրանի հետ, ինչ որ դաշնակցային հարաբեր, արա սրանց համար ես տուպոյների համար Ռուսաստանը դա նույն Բրեժնևի ժամանակվա Ռուսաստանն է, բան չի փոխվել, արա Ռուսաստանը ընդհանրապես քաղաքականությունը փոխվում է ամեն ամիս, գոյություն ունի մենակ վերջին Պուտինյան Ռուսաստանի 15 երանգ, դուք այսօրվա օրով ոնց չեք ամաչում, դրած սենց բաներ եք խոսում, հին բաներ եք խոսում, արա որ մեր դաշնակիցն ա, որ մենք պետք է ես անենք արևմուտքի դեմ ինչ որ սենց բան, արա նենց են պաշտպանում Ռուսաստանի շահերը այսօրվա օրով սրանք,
Որը զարմանալի չի, արա, որ ժողովուրդը ձեզ ասում է Կրեմլի ագենտ։ Բա դες բաներ եք ասում, որ ասում, արա, ես ձեզ մի բան ասեմ, չէի ուզում ասել, ուղղակի ոնց ասեմ, արա, որ դուք ցաներ չտանեք, արա, դա գախտնիկա էլի, եթե պիտի բացեմ այդ գախտնիկը, ես երևի պիտի բացեմ այդ գախտնիկը։ Հա, բացում եմ, լդ ուշադիր լսեք, արա, այ ռուսամետներ կամ դրանց համակիրներ, արա, արա, դուք գիտեք, որ Բրեժնևը մեռել է։ Գիտեիք, որ Բրեժնևը մեռել է, արա։ Արա, դուք բա այնքան հին ապուշներ եք, որ արդեն քանի տարի է տես բաներ եք ասում, արա։ Ուրիշ բան, որ վերցնենք նախկին քաղաքական գործիչներին, նախկին նախագահներին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, որ ինչ-որ դիվանագիտական մոտեցումներ էին ցուցաբերում, քաղաքական ճկունություն էին ցուցաբերում, ասես բաներ էին անում, բայց դուք հիմա ես ինչ եք խոսում, արա։ Ինչ Ռուսաստան, արա, Բրեժնևը մեռել է, ու եթե դες թվում է, թե Պուտինը սաղ է, դեղել եք սխալվում։ Արա, այսօրվա քաղաքական իրադրությանը դուք ինչի՞ եք նայում։ Իր ժողովրդին օգնելու պատրաստ քաղաքական գործիչ ո՞նց դիննի։ Ո՞նց դիննի, արա, նա պետք է բացատրի այսօրվա իրադրությունը, այսօրվա Ռուսաստանի արևմուտքի արևելքի արանքում քո երկրի համար շահեկանը ո՞րն է։ Դու որպես քաղաքական գործիչ պիտի ես մարդկանց բացատրես առաջինը, որ ես տվարները արևմտամետ չեն, եթե հիմա իրանք ձևացում են արևմտամետ, արևմտամետ կամ արևմտապաշտ չեն, սրանք ворրապաշտ են, որևէ երկրին միտվելը սրանց համար մենակ իրանց ворրի համար է արվում։ Այ այդ բացատրեք մարդկանց, հարա, այդ բացատրեք, այ ոչ այսօր վաորով Իրանը դաշնակից հարա, ինչ Իրան, ինչ գործ ունես դու Իրանի հետ, արա, ինչ գործ ունես 40 տարի սանկցիաների տակ ճկված Իրանի հետ հարաբերություն ես, ու Իրանում մի հատ հիանալի բան կա, որ կարելի է դրա հետ քաղաքական մեծ շահեկան համագործակցություն ծավալել։ Դա գիտեք ինչն է, չգիտեք, ասեմ, Իրանում, մասնավորապես Թեհրանում, այնպես գարանքյաբաբ են սարկում, որ աշխարհում ոչ միտեղ չկա, ոչ Դուբայում, ոչ Ստամբուլում, ոչ, արա, որպես ագենտ ու որպես խոհարար, ես բան եմ ասում, այնպես գարանքյաբաբ, ընդհանրապես գարան մսի սարկած բաներ ոնց որ Իրանում կա, աշխարհում չկա։ Բա գնացեք սովորեք, արա, գնացեք հարաբերվեք, արա, ամոթ չի այդ տգետներ։ Այսօրվա օրով ես ամաչում եմ մեր քաղաքական գործիչների, բլոգերների, արա, մտ համեմատեք սրանց այս քաղաքական գործիչներին, բլոգերներին, ասենք սկսած 25 տարեկանից մինչև 60 տարեկան, մի հատ սրանց սեղին նայեք, ու հետո նայեք մի հատ ասենք ռուս երիտասարդ բլոգերի, ուկրաինացի բլոգերի, ֆրանսիացի բլոգերի, արա, 18-20, 25 տարեկան բլոգերը այս ապուշներից մոտարապես 800 անգամ խելոք է։ Սրանք լրիվ բութ են, արա, ռաբիզ, մեկ-մեկ կանչում են մի հատ գարշելի քաչալ բձեկի, սրանք նստում են նույն բան, արա, բա դրա համար այս ժողովուրդ էս վիճակի մեջ, արա, նրանք փող առնելով իրենց իբր թե արևմտամետ գաղափարներն են տանում, որ լավ էլ տեղը հասնում, լավ էլ խարխլում է այս ժողովրդի ուղեղները, իսկ դուք փողանակ բացատրեք, արա, այս ինչ վիճակա, ինչի համար է արվում, ոնց հա դուք դրեք իրանը արա, իմարներ, արա, ամոթ, արա, ամոթ, մի հատ հարցի ինտերնետը բացեք, տեսեք ինչեր են խոսում մարդիկ, արա, չեք ամաչում դուք։ Մի խոսքով ասեցի, թե արևմտամետ բոզի թուլեկի, որ տեսնեք ինչ ասեք, ինչ գրեք, սրանց որ տեսնեք, որ ելից կսեն Իրանը, Պուտինը, բան ցենց բաներ, Ռուսաստանը, բան ցենց իմար բաներ, մտեք ինձ ազնիվ հարցրեք, ասեք, ախպեր, այսօրվա օրով, հենց այսօրվա օրով Ռուսաստանը ված բաներ են կատարվում, Ուկրաինա, Կուրսկ, Սուջա, բան ցենց բաներ, դու որպես քաղաքական գործիչ ինչ խորհուրդ կտաս մեզ հայերիս համար, ինչպես պետք է մենք կառուցենք մեր հարաբերությունները Ռուսաստանի, Ուկրաինայի հետ, ըստ դրա արևմուտքի հետ, ըստ դրա ձեր սիրած Իրանի հետ։ Մի հատ այսօրվա մասին դու կարաս ինչ որ բան խոսաս, այ հիմար, արա, այսօրվա իրադրության մասին կարող ես խոսել։ Հիմա սրանք մի կողմ դնենք, բայց պատմաբան կոչվածները, գիտեք, չէ՞, լիքը կան պատմաբաններ, ակադեմիկոսներ, որոնք նաև պայքարում են, որի փրթե տեսեք մեր պատմությունն են սրանք ուզում սրբագրել, ուզում են ջնջել մեր անցյալը, ասենց բաներ, ամթատ է ինչ-որ բաներ կտեսնես, արա, մեկից մտքով անցել է, որ դուք պատմաբան եք, արա, դրեք մի հատ հայոց պատմությունը գրեք, արա, այս վերջին 5 տարվա, 4 տարվա գրեք, պատերազմից հետո պատմությունը գրեք, որ մնա, բա դուք ինչի համար եք ստեղծված, ինչի պիտի դա ես անեմ, արա, ես պատմաբան եմ իմ մասնագիտությամբ, ինչի դուք չեք անում, արա, ձեր աչքի առաջ կատարում են սենց բաներ, ամեն օր մի բան կատարվում, արա, երկու վերցրեք պատերազմից, արա, մի բան արեք, արա, դրա ցնա մեր դասագրքերում 7-րդ դասարանի դասագրքում սենց բան են գրել մեր պատմության մասին, արա, բա դու պատմաբան ես հիմար,
Ինչի՞ դու այսօրվա օրով քո միջոցներով դու ինչի հայրենիքի օգուտ չես տալիս, ինչի՞ չես գնում հավաքում մյուս ակադեմիկոսների հետ քննարկում ու մի հատ գիրք ես տպում հայոց պատմություն 2020-2024, ինչի՞ չեք անում տենց բան։ Այսինքն ավելի լավ որ չան եք, դուք ձեզ ինքներդ տեսել եք, այդքան ակադեմիկոս կա ակադեմիայում փող են ստանում, գիտնականներ կան, պատմաբաններ կան, արա դուք ինչ եք անում ընդհանրապես։ Եմ որ դուք անտաղանդ եք, իծնե բութ եք, այդ ամեն ինչ հասկանալի է, բայց դուք գիտնական եք, չէ՞ մասնագիտությամբ։ Ինչի՞ մի հատ ձեր տեղի չեք շարժվում։ Հիմա անցանք էս իմ հայոց պատմությունը կամ անկախության պատմությունը ֆիլմի, մարդիկ հարցնում են, հետաքրքրում են։ Այդ ֆիլմը ցուցադրվելու է սեպտեմբերի վերջերին կամ հոկտեմբերի ամենասկզբին կինոդահլիճում։ Բայց դա լինելու է ոչ թե այդպես մի հատ ֆիլմի պրեմիերա, ոչ, դա լինելու է 3-1-ում։ Ինչ է նշանակում 3-1-ում։ 3-1-ում նշանակում է ներկայացում, ֆիլմ եւ գիրք։ Այսինքն սկսվում է ներկայացումը 35-ից 45 կամ 50 րոպե ներկայացում հայոց պատմության մասին, այնուհետ սկսվում է այդ ֆիլմը պրեմիերան կինոդահլիճում, որից հետո մարդիկ դուրս են գալիս ճեմասրա եւ ճեմելով ծանոթանում են առաջարկվող գրքին, հայոց պատմության երկրորդ հրատարակությունը գրքին, եւ այդպես անցկացնում են իրենց երեկոն։ Էդ է։ Եվ այս ամեն ինչը այս 3-1-ումը ոչ թե հենց այնպես կարևոր բան է պետքա կա, ոչ, սա ամենակարևոր բանն է։ Ասենք եթե դուք ֆիլմը նայեք, դուք ձեզ հարց կտաք, ես հիմա ասենք էկրանից ցույց կտամ ու ձեզ հարց կտամ։ Էս դուք չեիք հաղթում, արա։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնատանում։ Ու մենք կհաղթենք, ու մենք անպայմանորեն կհաղթենք, ու չկասկածեք, մենք անպայմանորեն կհաղթենք։ Կամավոր գրվեք։ Դիվերսանտներին հատիկ-հատիկ բռնելու ենք ու ոչնչացնելու ենք բոլոր տեղերում։ Մենք անպայմանորեն կհաղթենք։ Այդ զորակները էլ եմ ասում, թե բոլորը ես գերեզմանն է դառնալու։ Հայրենիքը ձեր կարիք ունի։ Մենք պիտի պարտադրենք զինադադարը։ Ու չկասկածեք։ Չի կարող այս կամքը, չի կարող այս կրակը, այս էներգիան պարտվի ուղղակի, դա անհնար է։ Տանկերով գալիս են, խփում են, վառվում են, խփում են, վառվում են, եւ ինչքան ձերտիկ արդեն ոչ հաշում են, քանի հատ են խփել։ Ու չկասկածեք։ Ուստայ է որ հաղթելու եք, այդ բոլորը ես գերեզմանն է դառնալու։ Հաղթանակն է լինելու։ Համոզված եք։ Ու մենք անպայմանորեն կհաղթենք, ու չկասկածեք, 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 չկասկածեք։ Հիմա նայեք, այս հայերը չեն, այս դուք չեք երաբլորում զոհված զինվորների ծնողներին քաշքշում ու ծեծում։ Նայեք ու հիշեք տականքներին։ Ամեն ազգ իր տականքն ունի, բայց հայի տականքը ոչ մի ազգ չունի։ Դուք անասուն մարդիկ եք, որ պետության վարչապետի հասին ինչ հեշությունած եք դուք եք։ Ես գնացեք վերջապես։ Ուտեք նրա բոլորները։ Դուք կերել եք։ Ես կերացեք։ Այդ մարդի հետևից ենք գնում։ Ապագա, ապագա, ապագա։ Իս 3 տարվա մեջ մենք առաջ հերթին ստացնենք մեկ ձայնի ազատ եղանել։ Վայ քու ձեր ձայնը։ Այս Թումանյանի խոսքերն են սրանց մասին։ Սկան հավետների ու պարտությունների մեջ ոչ մեկը մեղավոր ճանաչեց իրեն, ոչ ոք պատասխանատվության չեն թարգվեց, և ոչ մեկը գոնե ինքնասպան չեղավ, որ ապացուցեր, թե գոնե ամոթ ու խրճմտանք այս ժողովրդի մեջ։ Հիշեցնեմ, որ ֆիլմը սկսվում է 1980-ական թվականներից, հետո 90-ականները, 2000-ականները։ Օրինակ դուք գիտեիք, որ 2000-ականների սկզբից մինչև 2017-18 թվականները մեր երկիրը զարգանում էր։
Մեր երկիրը զարգացած երկիր էր։ Այնտեղ կաշառակերությունը կոռուպցիան ավելի շատ չէր, քան հարևան երկրներում։ Գիտեիք դրա մասին։ Բայց քանի որ արկային բազմաթիվ բոզի թուլաներ, որոնք հանրությանը համոզում էին, թե ձեզ թալանել են, ձեզ սենց եղավ։ Մի խոսքով, այդ օրը ձեզ սպասվում է 3-1-ում, այսինքն շատ տխուր երկե տրագիկոմիկ ներկայացում, այնուհետ չափազանց ծանր ու տխուր ֆիլմ, որից հետո կարող եք ձեռք բերել և տանը կարդալ Հայոց պատմություն գրքի 2-րդ հրատարակությունը։ Չեմ ասում բաժանորդագրվեք, ալիքին չեմ ասում լայք դրեք, հենց էնպես, զբաղվեք։